Բարեկամներ ողջույն, Ամերիկայի Ձայնի ՀԱՅԱՑՔ ԱՄԵՐԻԿԱ հաղորդաշարի եթերում ձեզ հետ Ինեսա Մխիթարյանն է, դիտեք մեր այսօրվա հաղորդմանը։ Իմ սցենարիստը եմ գրում, մտքերս արագ, շտատիվը լույս, այդքանն է։ Ելենայի կյանքն ու բլոգի ճանապարհը, մի կնոջ պատմություն։ Ես սիրում եմ։ Ես սիրում եմ։ Բրազիլուհի Բրունայի եւ հայ տղայի սիրո պատմությունը InTANԻՔ նախագծում։ 26-ամյա Ելենա Վարդերեսյանը 3 տարի առաջ սկսեց իր բլոգը ու անսպասելի աճող հետևորդների թիվը ստիպեց նրան թողնել գործն ու բլոգ վարել սոցիալական ցանցերում։ Տեսանյութում Ելենան պատմում է նաև իր ցածր հասակի պատճառով կյանքում ունեցած դժվարությունների մասին, որոնք թերևս օգնել են նրան ավելի հումորով նայել կյանքին։ Կարող է երկար նայեն կամ ինչ-որ քմծիծաղ տան կամ մի բան, ես չեմ նկատում։ Մարդիկ մեծամասնությունը դրական է։ Այդ բացասականը շատ քիչ է, բայց կա։ Հիմա առանց իրար բրթելու հանգիստ իջնում ենք, ընդունիկ ենք եկել։ 10 րոպեից այստեղ լինեք բոլորդ։ Այս շարժումները ոչ մեկ չգիտի ինչի են անում, բայց դե որ ասել են անեմ, անում եմ։ Մորքուր ջան, մի տոմս չես առել։ Դե մի հատ հետ նստի, մի տոմսիդ վրա նստի, 4 տոմսի տեղ պարկել ես։ Այ քեզ բան։ Մի ժամ եք ներկապային ունեմ 44,600 հետևորդ։ 7000-ից են իրանք դարձել 44։ Ընդհանրապես չէի սպասում, որ այդքան արագ ու այդքան շատ հետևորդ կունենամ։ Իրականում հաճելի է ու դու հասկանում ես, որ մարդիկ կան, որ քեզ հասկանում են, քո հումորը ընկալում են իրանք, ու այդ շատ հաճելի է։ Ցանկացած մարդու են գրում, ցանկացած։ Ամեն աղջիկա, թեկուզ բոյով, ամեն ինչը տեղը, հաստատ մի բան գտնում են, որ կոմպլեքսավոր են այդ մարդուն, որ ասեմ շատ արտաքինին են կպնում, սուտ կլնի։ Նենց չի, որ ինձ օրինակ վիրավորում են, որ տիպը ասենք ցածրահասակ, այս բան եւ այլն, այդ ես մեղմ բառերով եմ ասում հիմա։ Ասենք կոնկրետ վիդեոից կարան վիրավորվեն մարդիկ։ Ճիշտ ասած եկել եմ իմ սիրուն, սիմպաթիչնի, սենց բոյով, բուսաթով, խելացի, տղոս հարսանիքն է, եկել են հարսիս։ Կարանք չէ տորթի վրա սենց մեծ սիրուն, սենց դաժը սենց վարդերով է սենց սիրուն, գրենք գարիկ, ու սենց տակ անդամիտ տենց փոքրով, գրեք Սուսան, տնենք դրա մեր է ինչա բերելու, ինչա տալու առհասարակ։ Մի խոսքով, այս է բլոգերի կյանքը, իմ սցենարիստը եմ գրում, մտքերս արագ, շտատիվը լույս, այդքանն է։ Այս յոնի ամերիկանան է հաստեի, թույն է։ Ճիշտ է Մայքլ Արամ ջազվով չի, բայց էլի լավ է, ոչինչ։ Այս քանի մի ամիս տեմ կարում ես լիզինգով բեկալեմ, թես տես բան չկա, հա չրած տես բան չկա։ Լսի, նայում եմ ստա առանց ամրագոտի ենք շում, սո ասածս ինչ է, մեր մոտ օրինակ, այն օրը ֆրիվեյ կայնացրեց պոլիսը, թիքետ գրեց դրա համար, ահավոր էր։ Այս յոնը իսկականն է, հա։ Նացել էինք Վեգաս, մի 5 Շատ անհոգ անձ էի մանկությունը, կոմպլեքսավորված չեմ եղել, բայց ամեն դեպքում իմ ներսում կային մի քիչ բարդույթներ, որ հա ես տարբերվում եմ, հա ինչ որտեղ ես մի բանը չեմ կարող անեմ, մնացածը կարան անեն եւ այլն, այդպես խնդիրներ կային իմ մեջ։ Ու հոգեբանության բաժին ընդունվելուց հետո ես ինքս իմ մեջ այդ բարդույթները կարեցա հաղթահարեմ, որ օքեյ, դու տենց ես, նորմալ է, կարա, սենց լինի, կարա ավելի վատ լիներ, բայց դու սենց ես։ Ու դրա համար ես ինքս իմ մեջ այդ ներսիս բարբան իմ մեջի հաղթահարել եմ։ Կարող է շատ խնդալու տարօրինական չի, ես երբեք էլ չեմ նկատում, որ ես տարբերվում եմ։ Իմ համար ես օքեյ եմ, բայց երբ որ դա կողքից են նկատել տալիս, ես այդ ժամանակ եմ մենակ հասկանում, թե չէ իմ համար, դու պատկերացրեք դուք այդ բոյի եք,
ձեր համար օքեյ եք, դուք այդ բոյի եք, չէ։ Ես էլ այս բոյի եմ եղել, ես չգիտեմ ոնց է բոյով լինելը, որ հասկանամ սենց ուրեմն վատ է։ Ինձ մեկ-մեկ հարցնում են, էլի ասում են, դժվար չի այդ տիպը այդ բանից է ստենում, ռասպալաժենիայից է, սենց բան, ասում ես չգիտեմ ոնց է վերևից ստենալը, որ իմանամ հիմա իմ մոտ ինչ-որ բան տարօրինակ է։ Երեխաներին ինչ-որտեղ հասկանում եմ, նու իրանց համար, իրանց աշխարհում իրանք չեն տեսել ու օքեյ է, որ կարան նայեն, ուսումնասիրեն, հասկանան, իրանց մոտ բանը, տարբեր աշուշենյաներ առաջացնում էլի, որ տեսնում են, բայց ինչու վերաբերվում է, ասենք, եթե տեսնում ես հասուն մարդ է, նամանավանդ մեկ-մեկ տեսնում եմ, ճիշտ է, չեմ ուզում սեռերի տարբերություն ասեմ, բայց տղամարդիկ, որ նայում ես, ասենք, իմ հայրիկի տարիքի տղամարդ է, բայց ինչ որ երկար նայեն, ժլտան, տենց տատիկներն են հիմնականում երեխայի տեղ դնում ինձ, փորձում են փողոցն անցկացնել։ Երբ որ ես տեսնում եմ ուզում եմ փողոցը անցնեմ, գալիս եմ բալիկ ճանարի անցկացրեմ, մենակ ես, հա, տաքսիներում էլ է շատ լինում, ես նստում եմ, երբ որ վարորդը միշտ թեքվում է, ասում է, մենակ դու ես, ասում եմ նախ մենակ դուք եք, երկրորդը այո։ Մտածում եմ փոքր եմ ու մենակ եմ նստել, ամանդ եթե գիշեր է օրինակ, մութ է դրսում, չեն տեսնում դեմքով, չնայած դեմքով են, որ տեսնում են, չեն հասկանում, ես դեմքով էլ մեծ չեմ երևում։ Ծնողները տել են քեզ պես ցածրահասակ, դժվար է տենց, ինչ-որ, կամ շատ տարօրինակ հարցեր են տալի, կամ ես առաջին անգամ եմ տեսնում, տիպա փոքր մարդ բան, ասում եմ, ես էլ չեմ տեսել։ Եթե ինչ-որ մի բանը բոյը չի տալի, որ ես վերցնեմ, աշխատող եմ ման գալի, ասում եմ, որ խնդրեմ կտակ, ու խնդիր չի առաջացել, եթե անգամ աշխատող էլ չէ կողքս մարդիկ են եղել, իրենք են միշտ ասել, ձեզ օգնենք ինչ-որ մի բանով տանք, ինչն եք ուզում, չէ, այդ առումով շատ ուշադիր են մեր հասարակության մեջ մարդիկ, ես ներվայնանում եմ բանկերից, էլ չեմ խոսում պանդուսների մասին, թեքահարտակների մասին, պատուհան չկա, լավ, ես մտածում եմ, էլի մեկ-մեկ ասում եմ, լավ, ես եմ օրինակ, հա, ցածրազակ պարտադիր չէ ինձ հաշվի առնեին այս աշխարհում, բայց շատ մարդիկ կան, որ անվասայլակի վրա են, նամանավանդ մեր երկրում հիմա։ Ոնց կարելի է, էլի, ասենք մարդը մոտիկանա, ինքը ուղղակի չի տենում, որովհետև ես սենց ոտներիս վրա եմ կանգնում, սենց ձգվում բան, նոր իմ ձեռը վերևից կարում եմ այդ թուղթը վերցնեմ, որ վերցնեմ ստորագրեմ։ Մեկ, երկու, չորս, 10 Ինձ թվում է ես ամեն ինչ ինձ եմ հարմարացրել, օրինակ հիմա այստեղ սենց կարողանում եմ, ինձ մի քիչ կարող ձգվեմ զուտ, պահարաններից էլ աթոռ եմ դնում, վերցնում եմ։ Հետո ես տենց մի քիչ լավ մարզված եմ, ես կարող եմ թռնեմ էլ, եթե ալարում եմ աթոռ մեկալը։ Որ ասեմ, տենց բացարձակ չեմ մտածում կամ չեմ պատկերացնում, չէ, բայց ամուսնություն, վաբշե երեխաներ, բայց որ ասեմ, տենց հիմա տանջվում եմ դրա պատճառով, փնտրում եմ ինձ ամուսին, չգիտեմ, տենց էլ չէ։ Հիմա մեկ-մեկ կատակով ասում եմ երեխա ուզում եմ, բայց ամուսնանալ չեմ ուզում։ Ուզում եմ ինչ-որ երեխա ունենամ, իր մասին հոգ տանեմ բան, բայց որ ասեմ տենց ուզում եմ անպայման ամուսնացած լինեմ, ավելի շատ պատկերացնում երեխային իմ կյանքում, էլի, քան թե ամուսնուն։ Ես որ ասեմ չեմ մտածում այդ թեմայով, այսինքն ես մտածում եմ ամեն մարդու ժամանակը իր ճիշտ հունով գնում է։ Երբ կլինի, այն վաղտ կլինի։ Ինչ որ դրա համար ինչ որ բաներ չեմ անում, սպասում եմ։ Ես թափվում եմ առհասարակ, գիտեք ինչից, որ ինչ որ մի բանը կարամ անեմ ու դա չընկալվի ճիշտ ու չգնահատվի։ Պրակտիկայի բաներ պետք է հանձնեինք ու մեր դեկանը ոնց որ ինձ ասեց ոնց որ ամենալավերից էր քո աշխատանքը, բայց 60, իսկ 60-ը դա անցողի գնահատականն էր մեր համար սրանում։ Այսինքն
տիպը լավերից էր, բայց 60։ Ես հասկանում եմ իր այդ արածը ինչ միտք ունի եւ այլն, բայց այդ պահին իմ մոտ ունենց հիստերիա էր։ Ես դուրս եմ եկել համալսարանից, երևի չգիտեմ 2 ժամ լացել եմ, որովհետեւ նեղվել էի, որ ես իրոք աշխատել էի, իրոք արել էի, որ ասենք չեմ անում, օքեյ։ Չեմ էլ նեղվում։ Հայրիկս ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, մայրիկս ապրում է Եվրոպայում, Բարսելոնա քաղաքում։ Ես ապրում եմ այստեղ հիմա տատիկիս հետ։ Ես Հայաստանից մտադրություն ընդհանրապես չունեմ գնալու։ Ես չեմ պատկերացնում իմ կյանքը Հայաստանից դուրս, առհասարակ ու շատ եմ սիրում Հայաստանը։ Բարև ձեզ։ Աղջի դելավոյ դատարկ ձերով չէի գալու Ռուսաստանից եկել եմ, մեր կոնֆետներն է։ Իշ ցուրտ աստեղ Աստված ջան, у нас не так, у нас отопление. Ստեղ շատ ցուրտ է։ Ես հիշում եմ, որ Հայաստանում ոդկերը չեն անում, անցնում եմ, չէ՞ սենց։ Լսի, բան չեմ ուզում, լուրջ եմ ասում, կերած եմ, նոր այնա Ռուզանենց տնից եմ գալի։ Ասի երթու այսօր բարեկամներ։ Մինչ Ելենան Հայաստանում է իր կյանքը տեսնում ու դիպուկ հումորով նմանակում Սփյուռքում բնակվողներին, մեր հաջորդ տեսանյութով «Ինտանիք» նախագծի շրջանակում ձեզ կներկայացնենք հայ-ֆրանսիացու ընտանիքում ծնված Մարկի և բրազիլուհի Բրունայի սիրո պատմությունը։ Ես քեզ սիրում եմ։ Ես քեզ սիրում եմ։ Ես քեզ սիրում եմ։ Babe, my wedding ring, is it Armenian? Your actual wedding ring, I think, is from my great-grandmother. And then the engagement ring is from my grandmother. Originally, I'm from Brazil, and I came to the US for an inter-exchange program as an au pair, and I was living in DC in 2000. I came here in 2018. Well, honestly, I started to look on dating apps to meet people, and then I found Mark there, his profile there, very cute profile. This is the sound of the box. We had a match online and we decided to go out for a date. And yeah, it was very nice. He was a little bit late. Really? But, I know, it's a stereotypical Armenian trait to be a little late. It was a little bit late, yeah. But the day was great, and yeah, that's how we met. It was the best dating app experience ever, you know, to meet Bruno. And yeah, we went on a date, and then, like, I guess it was just over a month later that we sort of took it to be, like, official, and it was, like, exclusive, and yeah, no, 4 years later now, here we are. We survived the pandemic together. We got married and got engaged a couple months earlier before that. It's been awesome. It's been amazing. Here we are. So right now I am a student, I'm a graduate student, and I'm also working as a babysitter. I've been working as a therapist for children with special needs, primarily children on the autism spectrum, and then also doing the music. So that's been going really well, and getting ready to release actually a new album next month, and we just released a new music video. In the past, you know, prior to COVID, I was blessed to perform my song at the White House up in Times Square in 2017 at the commemoration. And
Most of my family came, after the genocide too, or actually before, some after. So I actually don't have any family back in Armenia. My mom growing up, and she grew up in this area, so I was able to sort of grow up, but at the same time be in touch with the two Armenian churches nearby and get to go to all their functions. So I feel very close to my Armenian roots just through his side of the family and the stories, and then also the connections with other Armenian folks around here. As a Black woman in Brazil, we also have a bad story about slavery in my country. I kind of really understand the pain and the struggles that Mark, his family, and other Armenians, and other people that passed through that, how they feel about it. Yeah, honestly, before meeting Mark, I didn't know much about it. And it was funny because on his dating app profile, there was like the flag, the Armenian flag, and I was like, oh, where is this from? I'm not sure where is this from. And then I guess like in the bottom, he said something about like Armenian, and he had like a t-shirt with the Armenian flag also. And then when we first started talking, he talked a lot about Armenian, and later on I met Mark's mom, and she told me even more about it. When I met her, I was kind of like going through like a homesick phase, and I was really missing my mom. And I remember like that she gave me like a hug, and I almost cried because it really felt like a mom's hug. I felt very emotional. I feel emotional just to think about it. But yeah, it was very special. Actually, they are all very special to me. Babe, this is a Christmas present or a birthday present? Which one? The Ara picture? Gave you for Christmas, I think. For Christmas, yeah. So this is one of the first, I think, pieces of art that we got in the house. When I saw that, I was like, oh my gosh, that's it. And it's, I need to get this from Mark. He's gonna love it. Now as an adult, like I'm learning obviously Portuguese, but I'm also like trying to learn some Armenian phrases, and being able to communicate at least on a basic level. Is it? Yeah. Snora Garutsan. Snoya Garutsan. Snora Garutsan. Oi, tudo bom? Prazer. Prazer em te conhecer também. Eu já vi foto sua, eu acho. It's not comfortable, right? Not being in your country, not speaking your own language, not having the same cultural behaviors that we have in our country. It's challenging, yeah, and sometimes we feel lonely, sometimes we feel that no one here understands us. Hi, hello. You're not fighting, right? No. Sometimes I get angry sometimes, because sometimes there are some clothes everywhere, but then I just have to to look firmly to him, and then he like, okay, let me organize this, let me organize that. Sometimes it's a struggle, Yeah. but we are surviving. Yeah. I guess for me, it's like just knowing that someone is there. You can count on that person, through all things, whether it's like parental love or a partner love, just having someone who's there that you can count on and rely on, and vice versa. Yeah, I think to me it's kind of the same. It's like a lot of partnership, loyalty, and just, someone that you can count on. It's definitely a different challenge, but if you have someone that you really trust and that you really can count on, it makes things easier. I didn't really notice so much of a change between like when we were dating and then when we like took the next step, because like we were already kind of somewhat living together a little bit, and we were spending a lot of time together to begin with, like seeing each other
seemed like every other day almost. So, and then also like had been living together like for several months before we actually got married. So at that point it was like we were kind of already, at that stage. It was just sort of like a little, check in the box on a piece of paper that made it official. But for me it was kind of like we were already there. So it wasn't that big of a transition. Yeah, but it's nice to like, for example, coming from work and having someone there for you to hang out with you, so you can like share how your day went and the good things, the bad things. Well, we have some differences like food, for example. I am a rice and beans lover, so like I eat rice and beans every day. So maybe like the food is a little bit different. But it's nice because like I know that I can introduce some new things to Mark, and he can introduce me to some other things. Yeah, it's nice to share the differences as well. See you. See you. Bye. My mom has a little rough with the anger, tired of trash rappers spitting lines, facts matter, lyrical quick draw, I get the strap faster, and aftermath after other hip-hop heads, culture is not dead, better give that cred to pioneering MCs who came before, well that new rap, boom bap will kick in the door. The tune slap to the new rap, boom bap, so give it here, don't interfere with the true rap, bringing paper to your face, pass space, spit it clear, just so you can hear what I'm spitting in your ear, flowing, showing where it's going, knowing where it came from, and to the ones before us, we want it all. Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հետևեք մեզ նաև Ամերիկայի Ձայնի on-line հարթակներում։ Կհանդիպենք։